Բարեցինս միջոցառման նախաձեռնողներին և բանախոսներին, սկզբում նկատառումներ պարոն Չալաբյանի, պարոն Զաքարյանի, պարոն Իշխանյանի ելույթների կապակցությամբ, հետո մի քանի հարցեր։ Լիովին համամիտեմ պարոն Չալաբյանի ասածին, արցախյան 44 օրյա պատերազմի նպատակների հետ կապված, թե ինչպես Արցախի տարածքի շուրջ 75%-ը հանձնվեց, ինչ հանձնվեց, բայց որոշ լրացումներ։ Իմ խոնին համոզման և կարծում եմ նաև շատերի, մենք Արցախի տարածքի շուրջ 75%-ը կորցրեցինք պետական դավաճանության արդյունքում, և եթե մնացած 25%-ն էլ առաջիկան կորցնենք, ապա դա դարձյալ լինելու է պետական դավաճանության արդյունքում։ Բայց որն էր այդ ամենի նպատակը, արդյոք միայն Արցախի հիմնախնդրից ազատվելը և հանգիստ իշխանությունը վայելելը, բնավ ոչ։ Այդ քայլը ունի նպատակադիր է մի թույնի շարունակվելու և ոչ միայն խնդիրը, հենց Նիկոլ ինքն ասել չէ, որ այդ խաղաղության համաձայն է կրիզ կնքումը, երաշխիք չի, որ պատրաստում չի լինի։ Այսինքն այնպես չէ, որ Արցախը հանձնենք և ադրբեջաններ թաշտու խաղաղ ապրենք, այսպեր խնդիրը ավելի խորն է գնում։ Արցախը հանձնենք, որպեսի Թուրքիայի հետ խնդիր չունենանք, որտեղ նախապայման էր դա Թուրքիայի կողմից, իսկ Թուրքիայի հետ որ խնդիր չունենք ու ճանապարհները բացվում են, ապա Թուրքիան այլևս մեզ թշնամի պետություն չի, այդպես չին կարգում, հետևաբար ռուսներ ռադները քաշեք Հայաստանից։ 100-200 պասեն Հայաստանից հանել, պետք չի մեզ, որ մենք այլևս Թուրքիայի հետ խնդիր չունենք, և հետև բազան հանվում է, հապակից էլ դուրս են գալիս, հետակայում արդեն դեպի արևմտյան կողմ նորոշում, այսինքն աշխարհաքաղաքական խնդիր է դրված գլոբալ լուծելու, Արցախի հանձնումը այդ նպատակին հասնելու փուլերից օղակներից մեկն է, և այդ նույն նպատակին էր ծառայում նաև Նիկոլի կողմից ՀԱՊԿ կողմից առաջարկված այդ փաստաթուղթերի ստորագրելը, ՀԱՊԿ-ի վարկաբեկումը, այստեղ այնպեսի մտնելով ստեղծելը, որ հասարակության գնալու մեծ մասը ակտիվային կարծիքը, ակտիվային կարծիքին, որ ՀԱՊԿ-ը մեզ պետք չի, հետո նաև Ռուսաստանը պետք չի, հանենք բազան այստեղից, արևմուտքը գլոբալ խնդիր է դրել, լուծել Հայաստանից ռուսական ներկայությունը հանելու, բացառելու այս խնդիրը, հանել բազան ռուսներին Հայաստանից վտարել, ռուսերենը ոնանել։ Այս խնդիրն եմ ուզում լուծել և այդ Արցախի հանձնումը այդ նպատակին հասնելու քայլերից մեկն էր, առաջին օղակը։ Հիմա հարցերս, հասարակության մի մասը դրական գնահատեց Նիկոլի այն հայտարարությունը, որ աղաղակության համաձայն ընկերի կնքումը, դա երաշխիք չի, որ պատրաստում չգնայի, ասենք տեսեք մարդը ճիշտ բան է ասում, ասենքն ինքն էլ է խոստովանում, որ Ադրբեջան ադրեսով պետությունը կարող է անգամ 12 ժամ հետո մեր հետ պատերազմ սկսել։ Բայց ես բանախոսներին եմ ուղում հարցս, արդյոք այս հայտարությամբ Նիկոլը նպատակ չուներ այնպես ներկայացնելու, որ խաղաղության պայմանագրի կոչված այդ ստորագրումը չի փխում Հայաստանի նկատմամբ սպառնալիքից, այսինքն եթե սպառնալիքից փխես, ուրեմն այս հայտարությունը չի լինում, եթե կարող է պատրաստ լինել անգամ այդ պայմանագրի ստորագրումից, համաձայնագրի ստորագրումից հետո, ուրեմն դրա ստորագրումը սպառնալիքից չի որ փխում, իսկ եթե սպառնալիքից չի փխում, ապա հիշենք ինչ ասեց պարոն Սիմոնյանը, որ եթե սպառնալիքի տակ չի ստորագրել, ապա հետագան կարող Ադրբեջանի կողմից խնդիր դրվել, որ Հայաստանը կել ագրեսոր և վնասների փոխադրման այդ հարցը բարձրացվել։ Քանի որ ես Նիկոլին ընկալում եմ որպես Հայաստանի թիվ մեկ ներքին թշնամի և բազմից իմ հրապարակումներին այդ մասին արտահայտվել եմ, և չեմ բացառում, որ սա միտումնավոր իր կողմից արվում, որպեսզի հետագայում այդ խնդիրը Ադրբեջանը բարձրացնելու հնարավորություն ունենա։ Երկրորդ հարցը, եթե Հաղաղության համաձայն ընկերի ստորագրման, այսպես ասաց, արևմտյան տարբերակ ընտրվի, կամ ուղղակի ֆիքսվի, որ Հայաստանը հրաժարվում է Արցախից, կամ որ ճանաչում Ադրբեջանի պետական սահմանները խորհրդային միության նախկին այդ վարշատարածքային սահմաններով, մի խոսքով Արցախը բացառի դուրս հանի, հրաժարվի Արցախից,
դարձյոք Ադրբեջանի հնարավորություն կտա Ռուսաստանի առջև հարց բարձրացնելու խաղաղապահների զորախմբին Արցախի տարածքից հանելու։ Լսեք, Հայաստանը ասում է, որ Արցախի խնդրի չունի, Արցախ Ադրբեջանի մասը ճանաչում է, հետևաբար ինչ գործում են ռուս խաղաղապահները Արցախում, արդյոք այս վտանգը չկա։ Եվ երրորդ հարցը, այս միջոցառման նպատակը, եթե պետական կարծիքը իշխանություններին լսելի դարձնել նրանց ակնկալությամբ, որ միգուցե դրանից օգուտ չնայած այդ առումով բնավ չէ, բայց եթե այդպես եք կարծում, արդյոք նպատակային մաս չի դիմել ընդդիմադիր կուսակցություններին, որպեսզի ազգային շփոփոխ կազմակերպեն, այս նույն բանախոսների ընդգրկմամբ լսում են հանրային քննարկումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Հովհաննիսյան։ Մենք լսել ենք, հասանել ենք ընդհանուր տարածքական ուժերի համար ևս, և չեմ կարծում, թե մենք նախապատվությունը կտայինք խորհրդանական լսումների, մասնակցել ենք խորհրդանական լսումների, ոչ թե ընդհանրապես դեմ ենք խորհրդանական լսումներին, պետք է մի փոքր ավելի խորին համոզման գործնական քարի դիմակ։ Խորհրդանական լսումները ոչ թե չեն կարծեն, արդյունքը ինչ որ կարելի դիտանի լինել, այդ հնարավորությունների ինչ որ մի բան որտեղ ինչ որ մի բան ասել։ Մոտեցումը սեպտեմբերում է, մենք արդեն նախաձեռնում ենք, ես շատ երկրի հետ հանդիպում, ինձ հետ առաջին անգամ այդ թեմայով խոսել է Արթուր Հովհաննիսյանը, նախկին պատգամավոր հանգամի գիտակ, եթե գործի չէ, որ մենք ունենանք իսկապես սպառիչ հայեցակարգ, ազգային համբերության ռազմավարության հայեցակարգ բոլոր հարցադրումներում, և մոտակա ժամանակի համար, և հերակա ժամանակի համար, որտեղ մենք առանց դրա ուղղակի կարող ենք իրավիճակային առաջարկություններ անել, բայց դա խնդրի լուծումը կարելի չլինել։ Այն ինչ որ մենք ասում ենք իրավիճակային է, ասում ենք պետք է ունենանք առավել հեռահար խնդիրներ տասնամյակների, նույնիսկ հարյուրամյակների համար։ Շահելին են պետությունները, որոնք լրջորեն մտածել են ներդրության և ունեցել են։ Հիմա ես հասկանում եմ, երբ խոսեցինք հանրաքվեի մասին, անմիջապես հակադարձ եղավ, թե առանց հանրաքվեի, առանց ինչի թույլ տվեք, որ ձեզ հետ չհամաձայնվեմ։ Լավ է, որ դուք հանրաքվեի վերաբերյալ կարծիք եք հայտնում, բայց պետք է նաև ինքները դենատեք, իսկ ավելի գործնական միջոցներ կան բացի հանրաքվեից։ Այսօր ասում եք քաղաքացիական հասարակությունը ինչ կարող անել։ Նույն բանը կարող անել քաղաքացիական հասարակությունը, նախկին սահմանադրությամբ քաղաքացիական հասարակությունը չէր կարող նախաձեռնել հանրաքվեին, հիմա կարող է։ Հիմա կարող է, և պետք է փորձի, և եթե մեր ձեռքների տակ լինի ծրագիրը, թե ինչ պետք է անել, այն ժամանակ ավելի առարկայական կարող ենք խոսել և նաև իշխանի տեղ աջակցել, ասել սա է ծրագիրը, հիմա ինչ չի հետարկվում, թե որ իշխանությունը կլինի, ցանկացած իշխանություն, եթե ծրագրերը վիճակի կլինի առաջինը խնդրեմ, բայց առայժմ այն իրավիճակն է, որ իբրև թե ուրիշ երկ չկա, սա միակ երկն է, եթե սա էլ չանեք, ավելի վատ տարբերակի առջևեք անելու, այնպես է ներկայացվում ես իրավիճակը, որ մարդիկ ուղղակի ասում են, դեր ինչ ենք ձգձգում, օր առաջ դրանք այդ պայմանագիրը ստորագրենք, և սա ասում են մարդիկ, որոնց խոսքը արժեք ունի։ Ինչ վերաբերում է PR-ին, ես չգիտեմ, միգուցե դուք շատ լավ որ դրան նշանակություն եք տալիս, բայց մենք պետք է տեղյակ լինենք, այսօր այնպիսի հզոր միջոցներ են աշխատում դրա շուրջը, որ ես չեմ կարծում, թե մենք պետք է փորձենք ինչ-որ հակադարձը, չկան այդ հնարավորությունները։ Եթե այսօր մարդկանց մի որոշ հատվածը դեռ համոզված է, վստահ է, լսել է ինֆորմացիոն աղբյուրներից, տեղեկատվական աղբյուրներից, որ Նախիջևան արդեն ազատագրվել է, միացել է Հայաստանին, մենք հիմա պետք է դա հերքենք, ինչպես հերքենք, եթե մարդը վստահ ունի և գիտի, որ հենց այդպես է։ Այսինքն ես չեմ կարծում, թե մենք գիտության ռեսուրսներ ծախսելու ինչ-որ հնարավորություն ունենք կամ ժամանակ ունենք, շատ ավելի կարևոր խնդիրներ կան։ Չգիտեմ, միգուցե ձեր մոտեցումն այն է PR-ի հետ կապված, բայց ձեզ հակառակն եմ տեսնում, ռեալ մարդիկ հավատում են, ասում ինչ է, չգիտեք, որ արդեն Նախիջևան ազատագրվել է, միացել է Հայաստանից, ինչ եք խոսում։ Ես իմ առաջի երկու հարցերին կպատասխանեի։ Որ հրավիրեք ձեզ մոտ մեծ աչքով պատասխանեմ, ուղղակի ես տեսնում արդեն մարդիկ հոգնած են, և ինչ խոսք, ինչի մասն է, ինչ հարց եք տալիս, պարոն Հովհաննիսյան, եթե գտնում եք, որ մենք արդեն ասում ենք, որ մենք չկանք, մենք բանակցությունների սեղանին
մասնակից չէր, Արցախը հիմա ինքը մնաց միայն այդ բանակցով, այդ դեպքում ինչ գործ ունեք, դուք որոշեք, ով այնտեղ տեղնի կամ չի լինի։ Իրենք հետ կորոշե, եթե կարողանա որոշել երկը։ Մենք ինքյան բխող հարց չի։ Ոնց կխաղապա զորակազմում ասում։ Այդ դրան է վերաբերում նաև երկը։ Գործընկերներ,